ունենք մեր շնորհակալությունը հայտնել ձեզ բոլորին այն գործունեության համար, որ դուք կատարել եք ձեր ներդրած ջանքերի համար, այն սիրո համար, որ դուք ունեք առաստված եւ այդ Աստծո նկատմամբ ունեցած սիրուն ծածանցել եք դեպի մարդը։ Կլոր Սեղան հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի նախագահ Մկրտիչ եպիսկոպոս Պրոշյանի խոսքն ուղղված էր հիմնադրամի հետ համագործակցող սոցիալական կենտրոնների ներկայացուցիչներին։ Դեկտեմբերի 12-ին Մայրաթոռում եկեղեցիների համաշխարհային խորհրդի Կլոր Սեղան միջեկեղեցական բարեկորցական հիմնադրամն ամփոփեց անցնող տարին։ Տարվա ամփոփիչ հանդիպմանը գործընկեր կազմակերպությունները ներկայացնում էին իրենց արտադրանքը։ Կլոր Սեղանի տեղական գործընկեր կազմակերպություններից է Աշտարա քաղաքում արդեն 1 տարի գործող Ավենիր հասարակական կազմակերպությունը։ Այս կազմակերպությունը գործազուրկ 17 կանանց կառուցել է սովորեցրել։ Մենք իրենց տվել ենք մասնագիտություն, որը հետագայում իրենք կարող են նաև կիրառել ու արդեն իրենց գործունեությունը ծավալել։ Նաև իրենց տրամադրում ենք բիզնես խորհրդատվություն, որպեսզի երբ ցանկանան իրենց գործը արդեն սկսել, այդ փոքր դետալներին նաև տիրապետեն։ Շիրակի թեմի սոցիալ-կրթական կենտրոնի հետ համատեղ Կլոր Սեղանի իրականացրած ծրագրերից մեկը տնակներում ապրող ընտանիքների համար էր։ Նրանց հետ անցկացրել են մասնագիտական դասընթացներ, ընտրել են այնպիսի մասնագիտություններ, որոնց միջոցով կկարողանան տան պայմաններում էլ գումար վաստակել։ Մենք ներգաղթացական անելու ժամանակ նույնիսկ կնշում ենք, թե այդ օր իրանք ինչքան գումար են վաստակել՝ 500 դրամ, 1000 դրամ, 1500 դրամ, ու արդեն ոչ միայն դա կշտում է, մեծ փոփոխություն է մտնում կանանց ընտանիքներում, որովհետև փոխում են իրենց վերաբերմունքը այն կարծրատիպի վրա, որ արդեն տարիքի հետ աշխատանք գտնելը շատ դժվար է, մասնագիտություն փոխելը շատ դժվար է, գումար վաստակելը շատ դժվար է։ Միջեկեղեցական բարեգործական Կլոր Սեղան հիմնադրամը էկումենիկ կազմակերպություն է։ Այն համագործակցում է հայարակելական եկեղեցու թեմերի, հասարակական կազմակերպությունների հետ։ Մենք փորձում ենք ավելի մեծ ուշադրություն դարձնել սոցիալական ձեռներեցությանը։ Սոցիալական ձեռներեցությունը մի ուղղություն է, որը Հայաստանում դժվար է զարգանում։ Շատ հասարակական կազմակերպություններ փորձում են այդտեղ աշխատել։ Ես առանձնապես այս պահին շատ մեծ հաջողություններ, նվաճումներ չեմ տեսել դեռ։ Ու ես շատ ուրախ եմ, որ մեր գործընկերներից մեկը, այ Իրինան, հա, դա ճամբարակից, ինքը արդեն կարողացել է այդ բանը կառուցել ու այնել ոչ թե Երևանում, այլ ճամբարակում։ Իրինա Հովանեսյանը Աստղացոլք հասարակական կազմակերպության նախագահն է։ Հանդիպման ընթացքում նա պատմեց ճամբարակում գործող սոցիալական ձեռնարկության մի քանի նախաձեռնության մասին։ 2018 թվին Հայաստանյան Կլոր Սեղանի գործադիր տնորեն Կարեն Նազարյանի ամենամեծ ակնկալիքը կապված է Սաղմոսավանքի հետ։ Ուսում են այնտեղ համայնքային զարգացման կենտրոն ստեղծել։ Աշալույս Բարսեղյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։